Orada Ich habe gesagt,
zaten bir her kumaya tarihse her kumaya tarihse Arkeli Vosti, Karner, Nikola Ya bonjour.
Ես նոր ասացի նաև կոչեցին որպես դիշակապետ։ Հավաքնել հանձնաժողովի ռազմական դրությունը դա չի կարող։ Հաստատ գործում է։ Գործում է այդ ճարտարապետի կողմից։ Գիտեմ ես դրաման եմ ասում։ Հավաքնել հանձնաժողովի ռազմական դրությունը։ Ես քան քիաշտատում եմ աշխատում չի կարող։ Thank you.
Ich kann das nicht rufen!
Çek!
köpek gidecek sandım. Ama bir köpek gidecek sandım. Gidecek bana. Thank you.
Hey!
Δεν κόφτε και άμα και ούτε άμα μπορεί και λέει. Ասա ավագին մաստակցեք, սա ամենից նորմալ է։ Ամենից նորմալ, ասա ավագին մաստակցեք, ես կմ չկտակ։